Հիմսա դուր է, դուր է, որը բացվ է, ճանապարը պետք է անցնենք մենք ինքնուրույն, սա դժվար ճանապար է, կարծում եմ, որ խոչընդոտները շատ կլինեն, բայց ուրիշ ճանապար չկա, համենայն դեպս մեծ համար, կարծում եմ, մի ժողովուրդ, որը տվել է Կոմիտաս և Նարեկացի, ուրիշ ճանապար չունի, մենք վերադառնում ենք այնտեղ, որտեղից եկել ենք, որտեղ Եվրոպան դա աշխարհագրական հասկացողություն չէ, դա քո մտքում է, դա քո արժեքային համակարգում է, եթե սա շատ-շատերի կողմից ընկալվում է որպես ապագայում պարզապես վիզաների վերացում, կարծում եմ խիստ սխալվում են, որտեղ Եվրոպայի հետ միանալը դա բաց սահմաններ չեն, բաց սահմանները բացվում են այն ժամանակ, երբ որ փակել իմաստ չունի, սահմանները բացվում են այն ժամանակ, երբ որ մեզ իրարից ոչ մի բան չի բաժանում ներքուստ, այդ ժամանակ սահմանները բացել իմաստ ունի, եթե մենք միևնույն է մեր ներսում, մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ, մեր հոգում սահմաններ ենք պահելու, այդ սահմանները երբեք չեն վերանա, և մենք կմնանք ոչ թե արևելքում, մենք կմնանք Ասիայում իր բարից բուն իմաստով, իր վարքերով, իր մտածելակերպով, իր անհանդուրժողականությամբ, իր ագրեսիայով, ինչու չի, նաև իր կեղտով, մենք հնարավորություն ունենք կանգնելու քաղաքակրթության մեկ կողմը, մեր հակառակորդը մյուս կողմը, և այստեղ մենք շահեկան վիճակում ենք, շատ եմ սիրում Լև Տոլստոյի հետևյալ խոսքերը, արա ինչ որ պետք է և թող լինի ինչ որ կլինի, դու ներքին համոզվածություն ունեցի, որ այն ինչ որ դու անում ես արդար է, այն ինչ որ անում ես պետք է քեզ, քո ժողովրդին, քո պետությանը, և համոզված եղեք, որ այդ ժամանակ քո կարծիքի հետ, քո կամքի հետ հաշվի կնստեն նաև ուրիշ պետություններ,